պատասխանելու ձեր հարցերին։ Անցնենք հարցերին, Armenia Today-ի խնդրեմ։ Շնորհակալություն։ Պարոն Օհանյան, հետևյալն է հարցս. Ինչ ռիսկեր եք տեսնում երեկ Բրյուսելում Փաշինյանի և Ալիևի հանդիպման խափանման մասին հայտարարության մեջ, և այս ֆոնին նաև Մոսկվայի հայտարարություն ինչպես կգնահատեք, հաշվի առնելով, որ Պիսկովը հայտարարել էր բանակցային գործընթացում առաջընթացի բացակայության մասին, կարող ենք արձանագրել, որ երկու հարթակներում, եթե բանակցային գործընթացի այսպես մեջ որևէ առաջընթաց չկա, ապա բանակցային գործընթացը փակուղում է հայտնվել, պարզ է, թե ինչ է լինում, երբ բանակցային գործընթացը փակուղում է հայտնվում։ Ակնհայտ է, որ Բրյուսելյան հանդիպումը տեղի չի ունեցել, որովհետև Ադրբեջանի Հանրապետության նախագահ Ալիևը չի ցանկացել մեկնել, այնինչ անհրաժեշտ էր ստանալու այս բանակցային գործընթացում և հատկապես առաջին հերթին արևմուտքից ինքը ստացել է և ինքը իրականացրել է բռնագաղթեցում, էթնիկ զտումներ Արցախի հատվածում և այս փուլում ինքը իր նպատակին հասել է, հետագա իր գործընթացներում կարծում եմ, որ ինքը շեշտը դնելու է Հայաստանի Հանրապետության հետ խաղաղության պայմանագրի կնքմանը, որի հիմնական նպատակներից մեկը անկասկած Հայաստանի Հանրապետության նկատմամբ ճնշումների շարունակականությունն է, այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի ենթակառույցների ապաշրջափակման շրջանակներում։ Սա մեկ, և երկրորդը, որ մենք տեսնում ենք, որ տարբեր հարթակներում, տարբեր միջոցառումների ժամանակ, լինի դա երակողմ հայտարարություն է, նկատի ունեմ 2020 թվականի նոյեմբերի 9-ի, լինի Պրագայում կատարած հայտարարությունները, որտեղ որ խոսք է գնացել տարածքային ամբողջականության և Արցախը ճանաչվել որպես Ադրբեջանի կազմ, այնուհետև Գրանադայում, այս բոլոր գործողությունները ցույց են տալիս, որ Արցախյան հակամարտության հարցը և նաև Հայաստանի Հանրապետության խաղաղության ապագան երկու տարբեր ճանապարհային քարտեզների արանքում է հայտնվել և այս ամենը դիվանագիտական ծուղակ է և իհարկե խորությամբ պետք է տիրապետես, որ դրան վերջնական գնահատական տալ, բայց այս դիվանագիտական ծուղակը աշխարհակահայական զարգացումների շրջանակներում ուժային կենտրոնների բախման այսպես նորից ռազմադաշտ դարձնելն է Հայաստանը, որից դուրս գալը չափազանց դժվար է լինելու հայ ժողովրդի համար։ Շողիկ Գալստյան, խնդրեմ։